Son ja, na jest. Voshme karaş çekiyorum. Bol oysa planlamayız. Voshme karaş çekiyorum. Bari voshme karaş çekiyorum. Nişteng mutlum. Şat bari spasek esat. Ben kasen dur. Ben ona bak nasıl aldı. Arabede sen KKC mutlum bazlaksın. Hava kavun. Մի բերդի դուրեմը թողը ասնեմ, որ չբերդեմ։ Տեքստը վերագրող կա բանկական դավիթ Թողեք նկարեմ ոչ մի լարվածություն չի ստեղծվի Չի կարելի նկարել Բրդում եք Միաց բուժը ծայ գործադրում ես ասա չեմ բրդում Պարոն Գագիկի դայ Ենցա որ ես էլ եմ Որ միապ մուտք է ազատում ինչ է Հա քցիկի է Ալաս դիմա մարդ ստանեցնե Որ եք սա անում ապոր բաս տոնով Բաս չեզվում է ազատա Չվիրավորեք ոստիկանին, թույլ չեմ տա, եղավ։ Ձեր որ ճանաչի ես ոչնեքի չեմ վիրավորում ես։ Ասար որ Բանս որ դուք չեք հասկանում էդի դու վիրավորական չի։ Դու չես։ Իգորը։ Եվո քարտում եք ասում ես կնստեմ։ Ես կնստեմ, քե քաշում։ Հանգի քնը։ Ոչ չի քաշում։ Ոչ մի քեզ չի քաշում։ Թողեք։ Минуты. Вот.
Bir de bakın ikilin. Biz pısti. Sır. Evet, evet, hadi. Ա որտեւ իշխում է երբոր ոստիկանությունս սկսում է խոչում դոսերս։ Այդ ժամը 9-ից ստեղ էին։ Դորը մեկ որ բարձանան քաղաքացիներ։ Բրվեք, ձիգ։ Ձիգ շխտան չեն կարող փոքեն։ So I says lava. Ստեղ սմբատավորներ չկա, սմբատներ մի օգտագործենք։ Սիրած քաղաքում։ Մամաս քրոյ։ Ինչ է կապվում։ Մենք ամեն ինչ ներսում ենք։